Սիրելի հայրենակիցներ, այսօր կուզեի ձեր հետ քիչել մի իմ մտորումների մասին, որ առնչվում է սպասվող արտահայտ խորհրդարանական ընտրություններին։ Ինչ կուզենայի փոխանցել ձեզ։ Ես գտնում եմ, որ այս փուլում մեր հասարակությունը պետք է արժի համակարգի վերագնահատում իրականացնի և ընտրություններում առաջնորդվի այն սկզբունքով, որ խորհրդարանում հայտնվող անձինք դրանք մարդիկ են, որոնք պիտի կարողանան ստեղծել օրենսդրական դաշտ, որը ապահովի մեր երկրի բնականոն զարգացումը։ Հեղափոխության այս փուլում շատ կարևոր է, որպեսզի մասնագետ մարդիկ, գիտության բնագավառի առաջամարտիկներ լինեն ազգային ժողովում և կարողանան իրենց փորձառությունը բերել օրենսդրական գործունեության մեջ։